Այսօր մայիսի 15-ն է, 2019 թվականի մայիսի 15-ը, մենք Լենինգրադյան փողոցի վրա ենք, ու Վազգեն Սարգսյան, անսպես մեզ սիրուն բանը մեն սարգել, առաջ թե քանդազմանդաս բաներ հեմիտյան, ինձ ինչ կսարգեն, խանութ է, ինչ է, դա Լենինգրադյան փողոցը, այնի Բիշկեն է, մեզ վարը, Շարլ Ազնավուրի հրապարակն է, այս էլ Այվազովսկի փողոցն է, ահա, մենք Այվազովսկի փողոցով հեշտանք դեպի ծորի մայլա էլ է հետոգությամբ, Այվազովսկի փողոց, Fishing. Չինեմ ժաղոր ճան, ինչ պատմեմ, ստեղ յուրահատուկ քաղաքային կամ հանրապետական նշանակության շենքեր չկան, հանցիկ կալուստի կլենի կան է, կքաղաքի մեջ ճանաչված, հարգված բժիշկ է, ողնաշարի հետ կախված պրոբլեմներ կփուժի, մարդիկ ճանչ են, հարգ ենգը, կուկան, մարդը կոգն է էլի, բալուստիկը լինի կան, ես էլ ստամատալոգյան է, ում ստամատալոգյաներ սիկ, ես կուլապ, առացա է, մի խոսքով, դիկը տպես, ինչոր նարպանցքի է փողոց է, այս էլ սուպեր մեկենա, դակ իրա հառազնահատոտ ինչ կաստեղ, ինչ ասեմ, ժողավուրջան ես էլ բամն է, Շեդրինի փողոցն է, ու գերաշտական դվրոց էր առաջ, հիշեք կերտատեպի Շարլ Ազնավուրն ես փողոցը, ես էլ կերտատեպի պոլիգոնն էր, անսիրուն տում, օրինակի համար, ստեղ է մանգապարտեզ էր, ինչ կան գիտեմ, չիտեմ ինչ է, Շ
Շիրակի մարզի Գյումրու համայնքի պետարանի ժպիտ մանկապարտ ես, այլ է, ժպիտ մանկապարտ ես, ստեղ առաջսախ տոմիկներ էին, պաներ էին, դեմի արդեն տոմիկները հանել են, հարել է կանաշ տարուտություն, ինչ-որ ժաշկից առաջ, ես էրելի ժաշկից առաջ էլ էրսպես, վաճառվում է 1000 մետր տարածք, ընդել էրսպես, ումի ես փողոցով փորձենք հեռներ տեսնել, ես փողոցով ուշք երթանք, փողոցը անհայտ անունի փողոց է, հույսով եմ հետո քարտեզի վրա կգտնիմ, ինչ որ մեկը ուզեցել է տուն շինել, ես նայել կիսատ է մնաց է, ma artmada çıka. Փողոցը լավ լեմ փողոց է, այսպես լեմ փողոցներ քաղաքը քիչ կան, երկրորդական մեր օպեմ, այսնենք իշ փողոցեր, Եսայան, Եսայան փողոց, տուն 67-ցիկ, Եսայան, ես մարդն էլ իրա տրանսպորտը կգշե, ինչ է վերեն տերի վաննա, այս մարշն էլ թազա տոն կսարկի է, խանում կսարկի է, ինչ կեն է, այս փողոցը, այս փողոցը նոր սխմենք մինչև վերջ գելնինք, դեք հել եք երտանք տեսնենք մինչև ուղ կհասնենք, բուլակը, պապիրոզի պուտկա, անձյալի հիշողություններից, դե ծառերը ծաղկել են, յուրահատուկ դաժե ես ցեխոտ թոզոտ փողոցներին շարմ է հաղորդվե, մեզ կանաչ վախտ է էլի նայվիկը, աշունը կուկա, տարնակը մի ադամ վախպերգական բիճակ,
Դուքը պատկերացնեք, այստեղ լա անձրև կա, այս փողոցի իշկտարնա։ Դառնակը դժոխքի ճանապար։ Դա երեխեքը։ Այս էլ հետաքը կիրտում է հիմնարկի ինչը վերա արձիվը կտեսնեք։ Ավտոների գերեզման։ Սիրում վառատներ։ Այսեք Կարեն Դեմիրճյան խաշմերուկն է, Կարեն Դեմիրճյանը առաջվա ինչեր, նենք ռադիոյում են Քուտայիսյան, Քուտայիսյանն էլ էս հիմնականը, առաջվա, ունի Կարեն Դեմիրճյան է. Դե քաղաքի մասշտաբով էս փողոցներն որ կնկարենք ժողովրդչան։ Իրանք համարվենք երկրորդական փողոցներ ու պրինցիպի հիչ մարդու պետ չեն էլի պետությանը տուրիստներին։ Այս փողոցները մենակ են մարդկանց են պետք, որոնք որ կյանք են ապրել ստեղ, հիշողություններ ունին։ Դե երևի այդ մարդկանց երեխեքին էլ պետք չէ, որտեղ ես համոզված եմ, որ շատ մարդիկ հմի անչենք երեխեքին, արի տղաճան, արի կամ աղջիկճան, արի նա է, ես ուրդեղ եմ ծնվեմ մեծեց է, ու այդ երեխեքը շատ մեզ դժգոհությամբ ու կան նստինքը կոմպյուտերի դեմը ու իրանց դեմքին հնարավոր է միամ ծևական ժպիտ կեղնի, որ պապային կամ մամային չնեղեցնե ու յանիվ թե իրանց հետաքրքիր է, բայց իրանց համար այս փողոցը մոտարապես նույն նշանակություն ունի, ինչ որ ենք մեսիմ Չինաստանի մեկ քաղաքին փողոց, չկա պատմություն իրանց համար, կարող է ժամանակին, երբ որ իրանք մեծանան, ուզենան ցանկություն այդ այդեն տեսնեն, դե իրանք ծնողները որտեղ են ապրել, մեծացել, խաղցել, դա համար ես տաշը չեմ կրնաս, է դե որ դվրոցն է, 15 դվրոց, դա երեխեքը դուրը։ Չեմ կրնաս է ժողովուրդ ճան, ինչքանով է ճիշտ որ մարդիկ երեխեքին թոռներին կանչենք, սեն վայ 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 այստեղ, մեկ կոմից ճիշտ է, կոնե պատկերացնեմ, բայց դուք գիտեք որ ընտանը մեր օպեմ հետո իրանք մորանան գետ մասին։ Նոր համար կսեմ իմ հարազատ սիրելի համակաղակացիներ, այս ամեն ինչը կենեմ ձեզի համար, որ նայք հետաքրքիր փողոց է, կերտը միանագը ես էլ կմիանա Լենինգրադյանի հերվում, Լենինգրադյան փողոցն է այնտեղ, այս էլ ինչ-որ փախած փողոց, ինչ-որ նրպանց Կիևի, շարունակություն էինք ու շատ մարդիկ կարոտով կսպասեն ես վիդյոներին, ինչոր ձևով պարատելու իրան սրդի կսկիծը, կարոտը ու համոզված եմ, որ շատ մարդիկ դաժե այդ մայլեքի չեղնելով հետաքրքրությամբ կնայեմ, որտև այսպես ասածիկ մեր քաղաքն է, անհերի ավտոյի գերեզմանած, սիրուն, շարկով, կարկով, գիտեք ինչ ես ավտոյի գերեզմանածը տեսնելով միտքս եկա, որ
Եթե այստեղ երեխեք չծնվին, եթե կյանք չեղնի, բոլորը թողնին երտան, այս քաղաքն էլ ժամանակին դառնակը այսպես գերեզմանաց ծեր, անճար, ոչ մեկին ոչ պիտանի մարդկանց գերեզմանաց. Մեսոր նպատակս առաջի հերթին ոչ թե քաղաքի կենտրոնական փողոցները նկարելն է, թե քաղաքի կենտրոնական փողոցները անդադ կերտամ կուկամ ստիպած թարմացն եմ կոր, թե բոլորն էլ հարազատ հոգեր, հարազատ տեղեր են, բայց առաջի հերթին ինձ հանգուցում ես նկարել ես երկրորդական փողոցները, որտեղ քաղաքի բնակչության մեծ մասը տոգոս չսեմ էլ 90-95-166 մեծ մասը երկրորդական փողոցների բնակիչներ են, կենտրոնական փողոցների բնակիչներ շատ քիչ կան, համել կենտրոնական փողոցները շատ հեռուստալիքներ կնկարեն ավելի լավ որակով, դե շատ մարդիկ կսեն որ նկարես կամերան թրթրակը կամ բան, դե բնական է ժողովուրդ ջան, հեռախոսը ձեռով բռնել եմ, ինչ խելը եղնի հատուկ տեխնիկա չոր, ասենք այդ թրթրոցներն երևի երովկա են, համե մեր փողոցները նայեք, նայեք ինչ է այդ փողոցով գլատկի քելես, նայեք փոսերը 20-30 սանտի անաս փոսեր շիբին, ես իշ գիտեմ ինչ, մեզ որ մեկ չմ ներողամիտ գտնվեք իմ նկարածիս որակի կաբակցությամբ, գոնե ինչ որ ձևով նկարվիկ անտի աստեղ էլ են բարձուր մարձուր շարել, ուրեմն այս փողոցներն էլ պտի ասֆալտ են, դու ես իշ մաշտաբային ասֆալտ պտի եղնի, շատ անհավանական բաներ են սեմ ձեզի իմանակ, ես չտեմ, ես չեմ ուզեք հարկցեմ ես ամեն ինչի վերեն, որ սեղտե էլի պեսիմիստ, պեսիմիստ, բայց հրա նայք հլ ես փողոցներ, վիճակներ նայք, նայք հրա ժողովուրդ, ստե վիճակ, սաղ փողոցները հարձուրները շարենքը, նու ես հասկանամ գոր հարձուրն որ շարեն, ում է պետ հարձուրն առանց ասվալտի, կանդվի թապվի, դե ասվալտվի, հետ չէ ուզոր ինչպես միշտ տարն է շարունակ, այդ հիտերն էր հլնայեք հլը, ժողովուրդ հլնայեք հլը, երջի անգամ եպեք դեսել հիտեր, քեզի բան սկան թիտեր, ինչ կսեի հա, տարին է շարունակ դպես եղե, հեմի մեկն բարձուրից հեղ է ունեց է, իշխանավորներից էլ է դավայ բարձուր տպենք, սարկե ու սարկել են ու հետո սել են դեպսյո, փողը պրձավ, պերց, ես եմ մեկը բերուշատկի ծեղ ունեց ես էլ են դավար բերուշատկա ու սել են կաղաքները, մի խոսկով ասած են է, որ հույսով եղնինք, որ սի քերտական ավանտյուրիզմը չէ, ու իսկապես հետե վերցրել են, հանձն են առել սպես ասած քաղաքը, կդոր են ֆասոնի բերեն ասֆալտապատեն, ուրեմն աստված իրանց օգնական, ուժուղի վատտա, իսկ եթե մտածել են նորից ժողովրդի լավագույն, նուրպագույն,
Մեկ իմ տուն, քան տացիկ մեկ իմ տուն է։ Եթե այդ զգասմունքների վրա կուզեն խաղան, ուրեմն աստված էլի իրանց օգնական, աստված գիտե էլի ինչ օգնե, ինչի օգնե, ում օգնե, երբ օգնե, նորոսներս են իսպավիձիմի պուտի գասպոդնի, իսկ ապես որ աստված ճանապարհները անհասկանալի են։ Այս էլ կռուզավիգի կարկաս, այս էլ քանդած ավտո էլի, այս էլ քանդած էմի արտասահմանից հիմնականում մեծ քանակությամբ հսկական քանդությամբ ավտո գներ մուծվի Հայաստան, Ռուսաստանից է, Ղազախստան, Բելարուսիա, Բանկոկան, ստեղից տանինգը որտեղ ռաստամուշկա չկա, դենդեղ էլ հապկի երկրներն են, ավտոները կարնեն առանց հայկական համարներով քշինգը, բայց ասած ասեն որ այդ բերվող ավտոները հիմնականում խպած, ջարդած, վերանորոգած հին ավտոներ, որոնք որ ինչ-որ ժամանակ հետո նորից պետք է վերադառնան Հայաստան, ուրիշ ճանապարհ չկա, ու այս ավտոների գերեզմանոցը ավելի կմեծանա։ Սյոր ժողովուրդ ջան, եկանք այդ փողոցի ծայրը հասանք, Էլեն Կոմի փողոց չկա, Արագածը, ով է կարոտի Արագածին, նայեք, այս փողոցն էլ Վասիլյան փողոց, կերտանք դեպի Ինտերպան, Լենինգրադյան, այսպես էր մեր քաղաքն այսօր, լավ մնացեք։